Մինչ հայ-ադրբեջանական սահմանը լարված է, այս ընթացքում իշխանությունը պաշտոնների համար կադրեր է փնտրում։ Արմլուր լրատվականը տեղեկացավ, որ իշխանությունը հիմա քննարկում է ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանին փոխարինելու հարցը։ Մեզ հայտնի դարձավ, որ երկար փնտրտուկից հետո իշխանությունը կանգ է առել էկոնոմիկայի նախկին նախարար Տիգրան Խաչատրյանի թեկնածության վրա։ Տեղեկացնենք, որ Արմլուր լրատվականը գրել էր, որ առաջիկա օրերին Հայաստանի մարդու իրավունքների նախկին պաշտպան Կարեն Անդրեասյանը հնարավոր է նշանակվի նախարար, Ռուստամ Բադասյանին կուղարկեն պետական եկամուտների կոմիտեն ղեկավարելու։ Հիշեցնենք, որ մենք տեղեկացրել էինք նաև, թե իշխանությունները նախարար են փնտրում, եթե չգտնեին, կնշանակեին Հայաստանի վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի խորհրդական Աննա Վարդապետյանին, բայց որոշել են վերջինիս ուղարկել Հայաստանի դատական դեպարտամենտ, այնտեղ իրավիճակն իր ձեռքն առնելու համար։ Մեր աղբյուրները փոխանցում են նաև, որ Կարեն Անդրեասյանին նախարար նշանակելու որոշումը հենց Նիկոլ Փաշինյանինն է։ Վերջինս կարծում է, որ Անդրեասյանը կկարողանա այս գերատեսչությունը լավ ղեկավարել։